Բնականաբար չի կարող մասնակցել։ Հանգությանը չի, հանգությանը ինքն էլ չի քննիր արել, չէ՞։ Կարո՞ղ է հանգությանը այդ պաստառը հարցրել։ Հարցրողները, իսկ հրավառությունը դա իմ ամբողջ աշխարհում կայված է հրավառության իրավունք, և դա բոլոր քաղաքական երկրներում արվում է, պարզապես, ասենք քաղաքացիների հանգստի ժամին դրանք այլևս չեն արվում։ Դրա համար տրված է մինչև ժամը 11:00-ը։ Բայց չէ, մենք ենք օրենքը թույլ տալիս մինչև ժամը 11:00-ը, բայց քաղաքացի ավականին կարող է իր համայնքի ներսում, ասենք դա ուղումներ մտցնել։ Մենք եթե թույլ ենք տալիս մինչև ժամը 10:00-ը, 10:00-ից հետո երբ որ այն ռեստորանում որտեղ որ կատարում է, մենք արդեն չենք փնտրելու թե ում միջոցառմանն է։ Միանգամից ռեստորանի սեփականատիրոջը մենք տուգանում ենք, որպեսզի ինքը այդ հարցը կարդալ։ Երևանում հիմա դա հստակ կարդալված է, բոլորը գիտեն, որ ժամը 10-ից հետո որևէ հրավառություն չի լինելու, կամ մինչև 10-ն են անում, կամ չեն անում։ Լինում է, հաճախ։ 10-ից հետո։ Չէ, 10-ից հետո իմ հարաբերություն է։ Ուրեմն դա քաղաքական իրավասություն է, ուրեմն բոլոր ռեստորանային օբյեկտների հրավառության համար հատուկ զգուշացում։ Ժամը 10-ից հետո, 22:00-ից հետո որևէ ռեստորանում հրավառություն չեն ունենում։ Բայց ես գիտեմ, որ օրինակ ասենք ավտոգերմաշում լորի ռեստորանում արդեն 10-ից հետո հրավառություն չի լինում։ Շատ տեղերում արդեն չի լինում։ Հա, հիմնականը թույլատրվում է միջոցառման 23:00-ով, այլ բոլոր տեղերը դեռ չի կապվում զուշացնողը, որ աշխատեք, որ միջև 22:00-ը, որ ժողովրդի համիսը չխանգարի։ Իսկ ինչ որ միտեղ դժեք կա պարտադրություն, ինչ որ միտեղ եթե նկատվում է նման բան, միջև մոտենում եք, միջև բացում եք, հիմնականը ռեստորաններում արդեն կարգավորված է կապվում, ոչ թե առաջապատական ժամը 23:00-ով։ Սեփական սենյակում կարող է Չէ, ես պարկի մասին չեմ խոսում, ես այն ինչ որ ասում եմ, վստահ եմ։ Ես կոնկրետ հետ փաստա, որ է ռեստորանը։ Փաստ չեմ կարող ասել, պարզապես ես տեսնում եմ եւ լսում եմ 10-12-ից։ Պարզապես ավելի ուշադիր լինեմ, իհարկե պակասել են այդ դեպքերը, բայց դերերը շատ քաղաքացիներ բող։ Մենք ունենք շրջիկ խմբեր, ասեմ ձեզ նաեւ, մենք ունենք շրջիկ խմբեր 24 ժամ։